Այսօր իմ խոսքի անունը դրել եմ նոր սիրտ։ Նոր սիրտ։ Մենք բոլորս ամեն օր նորոգման կարիք ունենք։ Նախ որ եկել ենք Աստծուն, հավատում ենք, որ նոր սիրտ ստացել ենք։ Ոմանքս դեռ ստանում ենք։ Ստացածներս էլ կարիք ունենք, որ ամեն օր էլ ավելով մենք նորոգվենք։ Մենք Աստծո խոսքից, Աստվածաշից դա ենք հասկանում, որ մենք միշտ նորության կարիք ունենք եւ Աստված էլ օգնում է, որ մենք նորոգվենք, եթե մենք իրականում ցանկություն ունենք նորոգվելու։ Ժողովուրդ, դասի մարդիկ էլ ունեն այդ նորի կարիքը, գիտեք։ Շատ մարդիկ, որ Աստծո տեղը չգիտեն, իրենք են փնտրում ինչ-որ նոր բաներ, նորություններ եւ շատ սխալ բաների մեջ։ Բայց փառք Աստծո, որ մենք Աստծուն ճանաչում ենք, եթե 100%-ով չենք ճանաչում, բայց ամեն օր էլ ավելիով ենք ճանաչում եւ տեսնում ենք, որ ամեն նոր բանը իրենից է։ Մեր կյանքում ամեն երեխայի ծնունդը նորություն է մեր կյանքում, որ շատ պետք է լինի, ամենալավ նորություններից մեկն է։ Ամեն մի փրկված մարդը, որ գալիս է եկեղեցի մեր համար նորություն է։ Ամեն մի լավ բան, որ մեր ընտանիքներում կամ մեր անհատական կյանքում լինում է, նորություն է։ Քաղաքում, երկրի մեջ ինչ-որ մի լավ կառույց է կառուցվում, ինչ-որ չգիտեմ մի լավ բան է կատարվում, թե շինարարական կլինի, թե չգիտեմ ինչ-ինչ արվեստի գործերով կլինի։ Եվ մենք ուրախանում ենք, դա նորություն է։ Այն մարդու, որ նորություն չի ապրում։ Մենք նորություն ենք ապրում։ Աստծո մեջ ամեն բան անսահմանափակ է, դրա համար մենք որքան խորանում ենք, որքան նորոգվում ենք, տեսնում ենք էլի կա եւ չի վերջանում։ Եվ տեսնենք այսօր Աստվածի միջոցով ինչ կասի մեզ բոլորիս։ Եզեկիելի մարգարեություն 18:31-ից 32 խոսքերն ասում է. Ձեզի նոր սիրտ, նոր հոգի ստացեք։ Որոշ թարգմանությունում ասում է գործեք, նոր սիրտ, նոր հոգի արեք, ինչու մեռնեք։ Աստված մեզ առաջարկում է, որ մենք անենք, ինչու մեռնենք, այսինքն, եթե չկա նորություն, գնում է մահվան, մենք կմեռնենք։ Եթե բույսը չի աճում, ամեն օր չի նորոգվում, ամեն աճը նորոգություն է, չորանում է։ Եթե ինչ-որ մի բան մնում է նույն վիճակում, աճ չկա, մահանում է, փչանում է։ Դրա համար Աստված առաջարկում է, ձեզի նոր սիրտ, նոր հոգի ստեղծեք, որպեսզի ապրեք, ինչու մեռնեք։ Իսկ մենք կարողանում ենք մեզ նորոգել, թե չէ։ Իսկ մենք կարողանում ենք այդ նորոգությունը մեր ձեռքով անենք, մեր միջոցով անենք։ Ինչ-որ բաներ Աստված թույլ է տվել, որ մենք մեր միջոցով անենք։ Մարդը կարդում է գիտության մեջ, արվեստի մեջ, մշակույթի մեջ, ինչ-որ բաների մեջ, ավելանում է իր մեջ, հմտանում է, պրոֆեսիոնալ է դառնում, կարող է դառնում, մարզիկը մարզվում է, ուժ ավելանում է, դա նորոգություն է, բայց Աստված կյանքի նորոգության մասին է ասում։ Ասենք, այդ նորոգությունները ժամանակավորապես են, ամեն բան ժամանակավոր է, բայց այն նորոգությունը, որ Աստված է մեզ տալիս, չի վերջանում։ Մենք ինչպես նորոգվենք ինքնուրույն։ Տեսեք, 36 գլխում Եզեկիել նույն, 26-28 խոսքեր Աստված ինչ ասում։ Ձեզ նոր սիրտ պիտի տամ, ու ձեր ներսը իմ հոգին պիտի դնեմ։ 18-րդ գլխում ասում է դուք արեք, 36-ում ասում է ես կանեմ, ես կտամ։ Բայց Աստված երբ է տալիս, երբ է անում։ Երբ որ ասում է դուք արեք, այսինքն, եթե ես տեսնեմ, որ դու փնտրում ես, որ դու խնդրում ես, որ դու ցանկանում ես, որ դու ձգտում ես, որ քո ցանկությունն է, քո կարիքն է, դու ամեն օր խնդրում ես, աղոթքով ես խնդրում, մտքով ես խնդրում, դու ձգտում ես, Աստված տեսնում է եւ անում է։
ասում փնտրես կգտնես, խնդրես կտրվի քեզ։ Եթե մենք ոչինչ չենք անում, Աստված ինքը չի անի ժողովուրդ։ Որքան էլ Աստված ցանկանա, Աստված իրավունքի Աստված, Աստված իրավունք է սիրում։ Աստված ամենակարող է, կարող է անել, քարերից էլ Աբրահամի որդիները կարող է ստեղծել, քո միտքն էլ կարող է փոխել, ամեն բան կարող է անել։ Բայց Աստված տեսնում է քո խնդրանքը, քո փնտրտուքը, քո սրտի ցանկությունը, քո սրտի փափագը եւ ինքը անում է։ Մենք ամեն օր կարիք ունենք խնդրելու։ Տեր Աստված, շնորհակալ եմ, որ միջև հիմա նորոգել ես իմ սիրտը, նոր սիրտ ես տվել, քո հոգին ես դրել իմ մեջ, բայց դրանով մենք չենք բարանում, ոնց որ երգեցինք, ամեն օր իմ կարիքը դու ես, իմ կարիքը դու ես։ Ադամական սիրտը մեր մեջ որ կար, Ադամից եկած, դա մեռնելու էր։ Դա հին սիրտներ, հին մարդներ, նոր մարդը Հիսուս Քրիստոսով, կյանքի հոգիներ, այն սիրտը, որը Ադամից էր, մեռնելու էր կամաց, նոր սիրտը Հիսուս Քրիստոսով է, Ադամի միջոցով մեղքը եկավ աշխարհ, Հիսուսի մահով կյանքը եկավ աշխարհ, Ադամը կյանքը կորցրեց դրախտում, Հիսուսը կյանքը շահեց, հաղթեց անապատում։ Այսինքն, որ մենք նայում ենք, տեսնում ենք լավ բան է երկրի վրա, քանի որ օդի իշխանը սատանան է, ինչ որ դժվարություն կա, 40 օր ծոմը անապատում մնալը հաճույք չէր։ Նորոգության համար ինչ որտեղ քրտնել է պետք, աշխատել է պետք, ձգտել է պետք, պատերազմել է պետք։ Հին սիրտը այոլ էր գնում, բայց նոր սիրտը կենթանի է, ձգտում է ավելին։ Հռոմեացիների 5:17-19 խոսքերում ասում է. Եթե Ադամի մեղքով մահը եկավ, Հիսուսի մահով կյանքը, շնորհքը եւ արդարությունը եկավ մեր կյանքի մեջ։ Երկրորդ Կորինթացիների 5:17 Եթե մեկը Քրիստոսի մեջ է, նոր արարած է։ Հները անցան, ամեն բան նոր եղավ։ Եթե մեկը Քրիստոսի մեջ է, ասում նոր արարած է։ Աստծո ասած Քրիստոսի մեջ լինելը նաեւ Քրիստոս մեր մեջ, մենք Քրիստոսի մեջ, Քրիստոս մեր մեջ։ Փորձեմ մի հատ ֆիզիկական օրինակով ավելի միտքս հաստատեմ, երբ որ դու օվկիանոսի մեջ ես, երկար չես կարող դիմանալ, օվկիանոսի ջուրը կլսվի քո մեջ եւ դու կխեղդվես։ Բայց եթե դու շարունակում ես մնալ Քրիստոսի մեջ, Քրիստոսն է լցվում քո մեջ եւ դու ապրում ես։ Մարդիկ կանցնել միգուցե դեր այդ սիրտը չեն ստացել։ Եթե շարունակես մնալ եկեղեցում, որտեղ եկեղեցու մեջ կա Քրիստոսի ներկայությունը, Քրիստոս կլցվի քո մեջ։ Եթե մեկը Քրիստոսի մեջ է, նոր ստեղծագործություն է, նոր ստեղծված է։ Ասում հները անցան, ամեն բան նոր եղավ։ Ամեն օրը անցնում է, վաղը նոր օր է լինելու։ Երեքը անցել է, երեք հինն էր, այսօր նոր օր է։ Վաղը արդեն, էսի անցած կլինի, նոր օր պիտի լինի։ Աստվածաշունչը մենք տեսնում ենք, դրանով ենք մենք նաև վստահ, որ Աստվածաշունչը Աստծո խոսքն է, որ դու ամեն օր, ամեն անգամ, եթե սրտանց փնտրում ես, եթե սրտանց ինչ-որ մի բան ես ման գալիս, նորություն ես, տեսնում ես, որ կա, այդ նորությունը միշտ կա։ Մարդիկ կան, ասենք, տարիներով ամբողջ կյանքը Աստվածաշնչի մեջ են, Աստվածաշնչի մեջ են ու միջև 100 տարեկան ապրում են, դեռ նորոգություններ են ստանում։ Դրա համար ամեն անգամ մենք եկեղեցի գալով, Աստծուն ուզում ենք ասենք, Տեր Աստված, մենք փնտրում ենք։ Ամեն անգամ տարբեր քարոզներ ենք լսում, ամեն անգամ տարբեր մարդկանց ենք լսում, եւ նույն բանը տարբեր մարդկանց կողմից լսելով հիանում ենք, Տեր Աստված, նոր էր սա, նորովի էր, նոր էր սա։
Հին սիրտը, հին մարդը միշտ մարմնի հանգստություն է ուզում։ Նորը մերժում է մարմնի ցանկությունը։ Նորը ձգտում է հոգևորին ավելին։ Նոր սիրտ ունեցողը հաղթում է մարմնավոր ցանկությանը։ Հին սիրտ ունեցողը, հին մարդը ուտելու մասն է մտածում մարմնի մասին։ Եվան կերավ, Ադամը կերավ, մեռան։ Եսավը կերավ, մեռավ։ Բայց նոր մարդը, որը Հիսուս Քրիստոսով է, կարողանում է հաղթել այդ մարմնավոր պատերազմում։ Մենք ամեն օր պատերազմի մեջ ենք։ Ելից 17-րդ գլխի 16-րդ խոսքում ասում է. Տերը ազգ պիտի պատերազմի ամաղեկի դեմ։ Ամաղեկը Եսավի սերունդ էր, ամաղեկը մարմնավորի խորհուրդն էր։ Ազգ մենք միշտ պայքարում ենք ու պիտի հաղթենք ամաղեկին։ Հին մարդը չի կարող հաղթել։ Հին մարդը Ադամն էր, Եվան էր, Եսավն էին։ Նոր մարդը Հակոբն էր, որ կարողացավ հաղթել ամբողջ գիշեր աղոթելով։ Նոր մարդը Հիսուս Քրիստոսն էր, որ հաղթեց։ Ոչ միայն հացով կապրի մարդը, այլ Աստծո բերանից դուրս եկած խոսքը։ Նոր խոսքով, նոր մարդը Աստծո խոսքի կարիք ունի։ Եվ նոր մարդ, եթե քո սիրտը նորոգված է, դու հաղթող ես կյանքում։ Հին մարդը հաղթող չի։ Հին մարդը հանգիստ է ուզում, բայց նոր մարդը պայքարի մեջ է մտնում։ Նոր սիրտ ունեցողը գիտի, որ Աստված իր հետ է, եւ Հիսուս հաղթեց, ես ու դու էլ կհաղթենք։ Եկեք լինենք նորը։ Գաղատացիների 6:15-ում ինչ ասում։ Ոչ թլպատությունը, ոչ էլ անթլպատությունն է մի բան, այլ նոր ստեղծված լինելն է։ Ոչ թլպատությունը, ոչ անթլպատությունը։ Դու գիտեք, հրեաներին Աստված օրենք էր տվել, թլպատության օրենք էր տվել, որ ամեն արու պետք է թլպատվի։ Բայց Հիսուս Քրիստոսով Պողոս առաքյալն ասում է, ոչ են մի բան, կարևորը նոր ստեղծված լինելն է, կարևորը նոր մարդ լինելն է։ Տեսեք, բաներ կա մեր կյանքում, հիմա էլ կա, միգուցե արդեն դու որոշ բաներ հինը թողել ես, բայց բաներ էլ կա, հիմա է, դեռ էլ չես զգում, որ դա հին է, կարող է ինչ-որ ինչ ժամանակ հետո արդեն հնան է քո մոտ, թող։ Հրեաները, պղնձե օձը, ժամանակին, որ նոր էր, դա նորոգություն էր, մի նոր բան էր, անցան ժամանակներ, դա հնացել էր, բայց դեռ իրանք պահում էին, փայփայում էին։ Դրա համար Աստված ասաց, փշրեք, թափեք այդ հինը վերացրեք ձեր միջից։ Աստծո ներկայության մեջ, Աստծո հոգու ներգործությամբ մենք կարողանում ենք հասկանալ կարևորն ու անկարևորը, թլպատությունը ու անթլպատությունը, հնազանդությունը ու ոչ հնազանդությունը։ Եկեք քննենք մեր կյանքի, ինչ կա մեր կյանքում, որ հին է։ Ինչ կա մեր կյանքում, որ կարիք ունի նորոգվելու, ինչ կա մեր կյանքում հինը, որ հրաժարվենք այդ հնից, որ այդ հնից հրաժարվենք, ասում եմ, մինչև հինը մեր վրայից չհանենք, նորը չի գա, երբեմն մենք ուզում ենք և հինը պաշտպանել, և նորը ունենալ, չի լինի, հնից պետք է հրաժարվենք, այդ մարմնավոր սիրտը, այն հին սիրտը պետք է հանվի մեր մեջից, նոր սիրտ, որը Քրիստոսով, որը վերստին ծնունդով է մեր մեջ տրված։ Տեսեք Հիսուսի կյանքի նորոգությունը։ Հիսուսը ծնվեց, դա նորություն էր։ Կույսը հղիացավ և տղա ծնեց, որդի ծնեց։ Դա չտեսնված նորություն էր։ Հիսուսը մեծացավ։ Հիսուսը սկսեց քարոզել, նորություն էր Հիսուսի քարոզությունը։ Ասում են, այսօր մենք նորանոր բաներ լսեցինք, այս քարոզիչ ես վարդապետի իշխանությունով է քարոզում։ Հիսուսի չարչարանքները նորություն էր, արդարը չարչարվում է, արդարին չարչարում են, արդարին խաչեցին, սա նորություն էր, որ արդարին խաչեն։ Արդարը մեռավ, սա նորություն էր, որ արդարը մեռավ։ Գերեզման դրեցին արդարին, սա նորություն էր։ Հիսուսը հարություն առավ, սա նորություն էր։ Հիսուսը համբարձվեց, սա նորություն էր։ Հիսուսն եկավ մեր մեջ, սա նորություն էր։ Հիսուսի կյանքի ամեն բանը նորություն էր։
Եվ դա մեր համար, որ մենք ընդունենք այդ նորությունը։ Մեր կյանքում էլ բաներ կա, որ այդ ձև մենք պետք է հետ նայենք, տեսնենք մենք ինչքան նորություններ ենք ունեցել մեր կյանքում, ու հետ նայենք ոչ թե սենց հետ քայլենք, այլ հնից հասկանալով, պատմությունը հասկանալով, գնահատելով քո անհատական պատմությունը, առաջ նայես, դեպի առաջ գնաս։ Մարդիկ կան եկել են Քրիստոսին, հավատացել են խաչին, խաչելությանը, նստել են խաչի մոտ, խաչը գրկել են ու նստել են, էլ առաջ չեն գնում։ Ժողովուրդ, խաչից այն կողմ կյանք կա։ Եթե ով որ երկար նստում է այդ խաչի մոտը, չի շարժվում, կրոնավորությունը առաջանում։ Կրոնավորությունը հնություն է, ժողովուրդ։ Կրոնավորությունը հնություն է, բայց Աստծո հոգու շարժը նորոգություն, նոր բաներ է։ Կրոնավոր մարդը, այո, կփրկվի, բայց վայեն փրկությանը մի կերպ կփրկվի։ Ժողովուրդ, Աստված մի շարժվում է, շարժի մեջ է, հենց կենդանությունը դրանով է ապացուցվում։ Եկեք այդ նորոգությունը մեր կյանքում քննենք։ Մենք ունենք մեր կյանքում, մեր մտավոր հասկացողության մեջ, մեր հոգևոր հարստության մեջ, մենք ունենք այդ նորոգությունը, թե չէ։ Կողոսացիներ 3:1-2 ասում է. վերին բաները մտածենք, որ Քրիստոս կնստի Աստծո աթոռի աջ կողմը։ Մարդիկ կան գլուխները գետնին, աչքերը, հայացքները գետնին քայլում են։ Հոգևոր առումով եմ ասում, թեկուզ ֆիզիկական առումով։ Քրիստոնյայի հայացքը դեպի երկինք պետք է լինի։ Վերին բաները մտածենք։ Սա կուլտուրա է, սա քաղաքակրթություն է, սա զարգացվածություն է, ուր Քրիստոս կնստի Աստծո աթոռի աջ կողմը։ Սա մի նոր բան է, Քրիստոս Աստծո աթոռի աջ կողմը։ Տեր Աստված, ես էլ կարող եմ նստել այդտեղ Հիսուս Քրիստոսի աջ կողմը։ Եթե դու նորոգության մեջ շարժվես, կնստես։ Եթե դու կրոնավոր չլինես, կնստես։ Եթե դու շարժի մեջ լինես Աստծո հետ, չէ որ նա ասես մինչև աշխարհի վերջ ես ձեզ հետ եմ։ Ինչի համար է մեզ հետ։ Սովորեցնելու, առաջնորդելու, որ մենք լինենք այնտեղ, որտեղ ինքն է, իր աղոթքի համաձայն, Հովհաննես 17-րդ գլխի։ Իսկ եթե փորձենք խաչը գրկած նստենք, մենք առաջ չենք գնա։ Հռոմեացիների 6:4 խոսքում ինչ ասում է, կյանքի նորոգության մեջ պտտենք։ Կյանքի նորոգության մեջ պտտենք։ Մի Աստծո մարդ կար, անունը չեմ հիշում հիմա, կարիք էլ չկա, կարևորը իր ասածն է։ Աղոթք կրան, Տեր Աստված, խնդրում եմ, ինձ հայտնի լինի քո ամեն նորոգությունը, քո ամեն շարժը։ Շնորհակալ եմ միջև հիմա ինչ որ տվել ես ինձ, բայց եթե ինչ որ մի նոր բան ես ուզում անես երկրի վրա մարդկության մեջ, ես լինեմ այն առաջամարտիկների մեջ։ Շնորհակալ եմ անցյալի համար, ես նորն եմ ուզում, ավելին եմ ուզում։ Պտտենք ասում է կյանքի նորոգության մեջ։ Նույն Հռոմեացիների 12:2-ում ինչ ասում։ Մտքի նորոգությունով նորոգվեցեք։ Մտքի նորոգությունով։ Ժողովուրդ, Աստված մեզ ամեն մեկից ինչ որ չափ խելք ունակություն է տվել։ Հիշում եք այն տաղանդները, որ բաժանում էր, տարբեր չափի մարդկանց ու ասում էր ամեն մեկին իր կարողության չափ։ Խելքն ու միտքն է մեզ տարբեր չափսերի տրված։ Բայց ինչպես նրանք այդ տաղանդները չշատացրեցին, Աստված այն շատացնողին գովեց, բայց մեկը որ տարե թաշկինակով պահել էր հողի տակը, նրան դուրս հանեց։ Հիմա Աստված մեզ միտք է տվել, խելք է տվել, որքան ենք մենք աշխատում մեր խելքի մտքի վրա։ Շնորհակալություն այն մարդկանց համար, որ գիտությունով են, արվեստով են, մշակույթով են զբաղվում, բայց մենք հոգևոր միտք էլ ունենք։ Մեր միտքը Աստծո խոսքն ասում է Քրիստոսի միտքը ունեցեք։ Մենք ունենք այդ միտքը, թե չէ։ Քրիստոսը աշխարհիկ ընդհանրապես
հյուսնություն էր անում, փաթից սեղանաթոռ էր սարքում։ Շնորհակալություն, ամեն մեկից Աստված ինչ-որ մի շնորհք տվել է այդ ուղղությամբ։ Բայց Քրիստոսի միտքը այն աստվածային միտքն էր, կյանքի միտքն էր, որի միջոցով այսօր մենք կանք։ Իմ ու քո միջոցով ոմանք կան, թե չէ։ Իմ ու քո միջոցով, իմ ու քո կյանքի միջոցով ոմանք փրկվում են, թե չէ։ Քրիստոսի միտքը դա էր, նա երկնքից երկիր եկավ իմ ու քո փրկության համար։ Սա էր նրա միտքը, սա էր Աստծո միտքը։ Նա ուղարկեց իր որդուն մեր փրկության համար։ Այսօր մենք էլ ենք ուղարկված, այո, ծնվել ենք մեր մարմնավոր ծնողներից, բայց մենք երբ որ եկանք Քրիստոսին, հասկացանք, որ մենք էլ ենք ուղարկված։ Մեր տարածքում, մեր շրջապատում մենք կարողանում ենք այնպես ապրել, այնպես նորովի ապրել, Աստծո ուզած նորոգությունով ապրենք, որպեսզի մարդիկ տեսնեն եւ ցանկություն առաջանան, որպեսզի իրենք գան դեպի Աստված։ Հովհաննես Մկրտիչն ինչ էր ասում, ասում էր. ես պիտի փոքրանամ, նա պիտի մեծանա։ Ես պիտի փոքրանամ, նա մեծանա։ Հովհաննես Մկրտիչը հին մարդ էր, Հիսուսը նորն էր։ Հովհաննեսի հետ էր, Հովհաննես Մկրտիչի հետ էր Աստծո հոգին գործում։ Հովհաննես հասկացել, որ ինքը հինն է, ինքը պետք է փոքրանա։ Հիսուսը պիտի մեծանա։ Ժորդ, ոմանք այսօր ինչքան մարդիկ կան գնում են տարբեր եկեղեցիներ, մատուրներ, եսի մինչեր Հովհաննեսի անունով, Պողոսի անունով, Պետրոսի անունով, Հիսուսի անունով չեն գնում։ Ժորդ, եկեք Հիսուսի հետևից գնանք։ Պողոսն էլ մեռավ, Պետրոսն էլ մեռավ, երկնքում են Հիսուսի հետ են։ Բայց եկեք մենք էլ այնպես անենք, որ լինենք այնտեղ։ Մատթեոս 16:13-ում ինչ էր ասում Հիսուսը աշակերտներին. ով եմ ես, իմ մասին ինչ են ասում։ Մեկ ասես Եղիան ես, մեկը Եղիսեն ես, բայց այն Աստծո հոգի, որ ներգործեց Պետրոսի հետ, սենց մի բան ասեց, չէ, դու նոր մարդ ես։ Եղիսեն, Եղիան, հին էին, դու նոր մարդ ես։ Դու էիր Աստծո որդին ես, դու որ եկար աշխարհ երկնքից։ Դու նոր մարդ ես։ Ժողովուրդ, եկեք նոր լինենք։ Հիսուսն էլ մարմնորապես ապրում էր մարդկանց մեջ, մեր հետ։ Բայց ինքը նոր մարդ էր։ Այսօր մեր շրջապատի մարդիկ կարող են մեզ ասել, դու նոր մարդ ես։ Ինչ որտեղ որ մենք ապաշխարել ենք։ Միջև այդ հավասար ենք, լիրը սաղի է, սաղ հին են եղել։ Բայց հիմա որ դու ապաշխարես քո հետի մարդիկ, քո աշխատակիցները, քո ուսանող ընկերները, ում հետ որ սովորել ես, կամ հիմա ես սովորում, չեն ասում դու նոր մարդ ես։ Թե ասում են չէ դու նույն մարդն ես, էլի։ Դու նոր մարդ ես։ Դու պարտավոր ես նես նոր մարդ։ Հիսուսն ասում էր, ես ինձանից ոչինչ չեմ անում։ Ինչ որ լսում եմ, այն եմ խոսում, ինչ որ տեսնում եմ, այն եմ անում։ Այսինքն, նոր մարդը ինքնագլուխ չի։ Նոր մարդը ինչ որ մարմին է թելադրի ինքը անի։ Նոր մարդը հասկանում է, նոր սիրտ ունեցող մարդը հասկանում է, որ ես Տեր ունեմ։ Նոր սիրտը գնահատում է Տիրոջ ներկայությունը։ Նոր սիրտը ուզում է Տիրոջ ձայնը լսել եւ ինչ որ լսի այն խոսի եւ այն անի։ Մի մարդու եմ հիշում, որ ասում էր ես սենց արեցի, ես սենց արեցի։ Հիշում եք այն մեկին, որ ասում էր ես իմ ամբարները, իմ ցորենը, ես։ Նա Տիրոջ մասին չէր մտածում, բայց Տերն ասեց այսօր քո հոգին վերցնելու եմ։ Նա այդ նորությունը, որ իր արտը շատ բերք էր տվել։ Չարցրեց, Տեր Աստված, ես ինչ էր, ինչու ես շատ տվել։ Ու ինչ որ մեկին որ հիշում եմ, ասում էր ես 150 հոգի մկրտել եմ։ Սա հին մարդն էր խոսում։ Հիսուս ոչ մեկին չմկրտեց։ Խեղճ Պողոս առաքյալ ասում ընդհանրապես 2 թե 3 հոգու եմ մկրտել։ Ժողովուրդ, նոր սիրտ ունեցող մարդը ամեն բան վերագրում է Աստծուն։
Նոր սիրտ ունեցողը ամեն բան Աստծո հետ է կապում։ Տեր, եթե դու չկառուցես, ես չեմ կարող անել։ Տեր, եթե դու չորցնես, ես չեմ կարող անել։ Տեր, եթե դու չպահպանես, ես չեմ կարող պահպանել։ Թե իմ կյանքը, թե իմ ընտանիքի կյանքը, թե չգիտեմ, ամեն ինչը։ Նոր սիրտը Աստծո հետ կապ ունի։ Հին սիրտը կրոնավոր է։ Աստծո սրտի հետ համեմատ մարդկանց վարմունքը մի քանիսին է նայենք։ Աբրահամը։ Աբրահամ Աստծո սրտի համեմատ նոր սիրտ ուներ։ Քո տված որդին տամ քեզ, ուզում ես կտամ։ Հին սիրտ ունեցողը կպաշտպանի, կպահի։ Նոր սիրտը գիտի, որ Տերն է տվել, Տերը տվել է, Տերը տարավ։ Դավիթը այն սիրտ ուներ, որ գիտեր ամեն բան Աստծուց Աստծով է։ Սավուղը հին մարդ էր, Սավուղը նոր սիրտ չուներ։ Դավիթը ինքը գիտեր, որ ինքը ոցված է թագավոր լինելու, բայց ինքը ինքնուրույն ոչինչ չարեց թագավոր լինելու համար։ Նույնիսկ իր հալածողի վրան ձեռք չբարձրացրեց։ Բայց Աստված ժողովրդի միջոցով բերեց սարքեց թագավոր։ Այսօր ես ու դու որ ապրում ենք, քննենք, որքան բան ենք ինքնուրույն անում մեր հին սրտով, որքան ենք անում նոր սրտով։ Հին ադամական էր, մեր մեջ կա, քանի դեռ մարմնի մեջ ապրում ենք, դա ունենք դրա բաժինը, բայց որքան է իմ մեջ ավելի գերադասում տոկոսային հարաբերությունով նոր սիրտը, որքան եմ ես Աստծով անում այդ բանը, ամեն բան քննում եմ, Տեր Աստված, սա քեզ հաճելի անեմ, թե չանեմ, Տեր Աստված, ես ինչ բանը խոսեմ, թե չխոսեմ։ Հետո սենց մի բան եմ հասկացել, փորձեմ ասել։ Եթե դու նոր սիրտ ունես, եթե դու գնահատում ես, որ քո կյանքը Աստծո ձեռքերում է, այն ինչ որ կատարվում է քո հետ անկախ քեզանից, ընդունի, որ դա Աստծո կամքն է, պարզապես այդ իրավիճակի մեջ դու քեզ ճիշտ պահի։ Սիմոն Կյուրենացին հոգնած դաշտից գալիս էր տուն։ Միամիտ մարդ էր։ Վերցրեցին Հիսուսի խաչը դրեցին նրա վրա։ Մոտարապես երևի սենց ասեց, Տեր Աստված, եթե քո կամքն է կտանեմ։ Ինքը չհրաժարվավ։ Ինքը չէր խնդրել, որ այդ խաչը ինքը տանի։ Չհրաժարվավ։ Մեր կյանքում էլ են պատահում նման բաներ։ Եթե անկախ քեզանից է լինում, քո մեղքի պատճառը չի, քո խնդրանքի պատճառը չի, ընդունի, որ դա Աստծուց է, Աստված դրանով փորձում է քեզ, տեսնի քո սիրտը հին է թե նոր է։ Պողոս առաքյալը ասում էր, ես իմ օգուտը, միայն իմ օգուտը չեմ փնտրում, այլ նաև դիմացինինը։ Հին մարդը միշտ իր օգուտն է փնտրում, հին սիրտ ունեցողը իր օգուտն է փնտրում, ամեն տեսակի, թե հոգևոր, թե մարմնավոր։ Պողոս առաքյալի նման մարդ, որ նոր սիրտ ուներ, ասում էր, իմ մնալը ձեր համար է օգուտ, իսկ գնալը ինձ համար է օգուտ, բայց ես ավելի գերադասում եմ, ձեր օգուտը մնամ չարչարվեմ, քանց թե գնամ Աստծո հետ, Տիրոջ հետ երկինքը վայելեմ։ Ժողովուրդ, այս է հին ու նոր սրտի տարբերությունը։ Քննի քո անձը, Հիսուս որ ասեց, քննեք, որ գամ արդյոք հավատքը գտնեմ երկրի վրա, եւ քննեք արդյոք դուք հավատքի մեջ եք, թե չէ։ Սա է հավատքը։ Իմ սիրտը նորոգված է, թե չէ։ Իմ ցանկությունը դիմացի մարդու հանդեպ ինչպիսին է։ Մտածում եմ ինչ-որ բան ձգեմ, քաշեմ իմ օգուտի համար, թե որքան կարող եմ անեմ տալ, թե խոսքով, թե նյութական, թե գործով։ Ժողովուրդ, եկեք լինենք նորը։ Մենք եկել ենք արդեն, ճաշակել ենք այդ նոր բաները, բայց գիտեք, որ սատանեն միշտ հարձակվում է մարդու վրա, միշտ քանի դեռ ես մարմնի մեջ ենք, այդ պայքարը մեր մեջ կա։ Նոր սիրտ ունեցող կարողանում է այդ պայքարի մեջ հաղթող լինել։ Նոր սիրտ ունեցող մարդը ուրիշի ուրախության վրա ուրախանում է։ Նոր սիրտ ունեցող մարդը ուրիշի սուքի վրա սուք է անում։ Նոր սիրտ ունեցող մարդը ուրիշի գործերի մեջ հավատարիմ է։ Նոր սիրտ ունեցող մարդը Աստծո գործերի մեջ հավատարիմ է։ Նոր սիրտ ունեցող մարդը իր քույր եղբայրների գործերի մեջ հավատարիմ է։
Այսօր երիտասարդներ կան Ղովտի նման, որ հին սիրտ ունեն։ Ղովտը հին սիրտ ուներ, Աբրահամը Աստծո ուզած սիրտ ուներ։ Աբրահամն ասեց Ղովտ, դու ուզում ես որ կողմ ուզում ես գնա, դու ես կողմ գնաս, ես այս կողմ գնամ կամ որ կողմ դու գնաս, ես հակառակ գնամ։ Ղովտը ընտրեց Սոդոմը, քաղաքը։ Աբրահամը ընտրեց այն մյուս կողմը, որ է իր ծառաների հետ, իր ունեցվածքի հետ ապրի։ Այսօր որոշ երիտասարդներ հեշտ են փնտրում, Սոդոմ են փնտրում, Սոդոմ են ընտրում, քաղաքն են ընտրում, չգիտեմ ինչ անհատական առանձին կյանք են փնտրում, թե աղջիկ թե տղաներ, ակաշների տող արեք։ Նոր սիրտ ունեցող մարդը չի փախնում դժվարությունից։ Նոր սիրտ ունեցողը ուզում է դիմացինի համար ավելի լավ լինի եւ ինքը տեսնի եւ ուրախանա։ Փոխանակասեր Հոպար ջան Աբրահամին ասել էլի Ղովտը, դու ասա, ոնց ասես ընենց կլինի։ Այս կամակ դունձ ես պահե, ես քո ձեռքի տակ եմ մեծացել, թող քո կամքը լինի։ Չէ, ինքը ընտրես, ես արդեն մեծացել եմ, ես կարամ ընտրություն կատարեմ։ Սիրելի երիտասարդներ, ձեր հոպարներին, քեռիներին, պապաներին, մամաներին հաշվի առեք։ Մի ասեք նրանք հին մարդ են։ Նրանք է տնության մեջով անցել են, այսօր նոր մարդ են։ Էլի Պողոս առաքյալի խոսքերից Փիլիպպեցիներ 3:7 ասում է ինչ որ ինձ համար շահ էր, Քրիստոսի համար վնաս համարեցի։ Այս սովորական մարդ sense բան չի կարող ասել։ Ղուկաս ավետարան 9:55-ը Չգիտեք ինչ հոգուտեր մարդ եք, աշակերտներին ասեց, որ ասին կրակ հիշացնենք երկենքից ոնց թե քեզ չեն ընդունում, մեզ չեն ընդունում, ասեց չգիտեք ինչ հոգուտեր մարդ եք, հին հոգուտեր մարդ եք, դուք հին սրտիտեր մարդ եք, որ ուզում եք կրակ հիշացնեք այդ գյուղը վառեք, քանի որ ձեզ չեն ընդունել, ձեր եսը վիրավորվել է, գիտես, նոր սիրտ ունեցող մարդը կարողանում է վիրավորանքը ներել, նոր սիրտ ունեցող մարդը կարողանում է դիմացինին սիրել, նոր սիրտ ունեցող մարդը կարողանում է լույս ճառագել, Աստծո լույս անդրադարձնել։ Աշակերտները դեռ հենց հին սիրտ ունեն, այդքան ժամանակ Հիսուսի հետ ման էին գալիս, բայց չէին կարողացել ճանաչել Հիսուսի սիրտը։ Մարկոս ավետարան 16:17-ում ինչ ասում նոր լեզուներ պիտի խոսեն, իրենց լեզուն խոսում է սրտի ավելցուկից, նոր լեզու։ Հին սիրտ ունեցող մարդը անիծում է, նոր սիրտ ունեցող մարդը օրհնում է, նոր սիրտ ունեցող մասը չի չարախոսում, եթե նույնիսկ չի կարողանում օրհնել, չի չարախոսում։ Որ ասում են նոր լեզուներ խոսեք, հարցը միայն անգլերեն, ռուսերենի, չգիտեմ, գերմաներենի մեջ չի, այն սուրբ հոգու լեզուների աղոթքի մեջ չի։ Նոր լեզուն, քո լեզուն քաղցր բաներ կխոսի, քո լեզուն օրհնություն կխոսի, քո լեզուն լավ բաներ կխոսի, քո լեզուն ունես կխոսի, որ դիմացի մարդը ոգևորվի, քաջալերվի, նոր սիրտ ունեցողը քաջալերում է մարդկանց, ոչ թե դատում է, նոր սիրտ ունեցողը օրհնում է, հին սիրտը դատում է, ես արդար եմ, ես ճիշտ եմ ասում, չէ, դու չես ճիշտը, ճիշտ Աստված է ասում, եւ Աստված ասում է, նոր սիրտը այդպիսին կլինի, եթե քո սիրտը Աստծով նորոգված է, եթե Աստված են Եզեկիել 36-րդ գլխի համեմատ, Աստված քեզ նոր սիրտ ատվե ու իր հոգին է դրել քո մեջ Աստված, օրհնող կլինի քո լեզուն։ Լսել եք մարդիկ, որ ապաշխարել են նախկին անիծողներ դարձել են օրհնող։ Նոր սիրտ ունեցող մարդը մեղավոր մարդու կողքը կկանգնի։ Նոր սիրտ ունեցող մարդը մեղավորների ընկերը կլինի։ Հիսուսի նման, Հիսուսին մեղադրեն ասում են մեղավորների բարեկամն է։ Հին սիրտը կփախչի մեղավորներից, կգնա սուրբերի մոտ, որ այդ կարծեն թե ինքն էլ է սուրբ։ Տեսել եք, չէ՞ այդպես մարդիկ ոմանց հետ ընկերություն ունենան, որ կարծեն թե ինքն էլ է լավն էլի։ Հեսա վերջացնեմ։ Լավ, որպեսզի բոլորիս համար քաջալերանք լինի, որպեսզի անգամ ոչ մեկը վատ
Չզգաք տեսեք Աստված Եսայի մարգարեի մեջ ուսում ինչ ասում։ Ես այս 43:21-ը ես այս ժողովուրդը իմ համար ստեղծեցի։ Նրանք իմ գովությունը պիտի պատմեն։ Ես այս ժողովուրդը մեզ ա վերաբերվում։ Ասում եմ իմ համար ստեղծեցի, որ նրանք իմ գովությունը պիտի պատմեն։ Ինչով պատմենք։ Լեզվով, խոսքով, կյանքով, կեցվածքով, վարմունքով, ամեն ինչով նրա գովությունը պիտի պատմեն։ Ես ասում եմ ընտրեցի ես ժողովուրդը, ստեղծեցի ես ժողովուրդը, որպեսզի իմ գովությունը պատմեն։ Եվ շարունակում է 43:25-ին ես եմ որ քո հանցանքները իմ համար կջնջեմ ու քո մեղքերն էլ պիտի չհիշեմ։ Ժողովուրդ, ոչ թե մենք ենք վաստակել ներումը, թեկուզ մենք աղոթքով խնդրել ենք Տեր Աստվածների, ոչ թե մենք արժան էինք, ոչ թե մենք վաստակել ենք այդ ներումը, Աստված ասում է ես ձեզ ընտրել եմ ու իմ համար, ես եմ իմ համար ներում եմ ձեր մեղքերը, որպեսզի իմ գովությունը պատմեք, այ նոր ստեղծագործություն, այլ ով որ հավատում է սրան եւ սրա համեմատ է քայլում, նա նոր ստեղծված է։ Եթե դու հավատում ես, որ Աստված փրկեց քեզ անկախ քո ամեն ինչից, դու չէիր խնդրել, դու չէիր փնտրել, բայց Աստված իր ձեռքը երկարացրեց եւ փրկեց ինձ ու քեզ։ Եվ դու շնորհակալ ես Աստծուն, սա նշանակում է դու նոր սիրտ ունես։ Հին սիրտը շնորհակալ չի, հին սիրտը ագահ է, նոր սիրտը գոհ է, նոր սիրտը շնորհակալ է, նոր սիրտը ուրիշ բան չի փնտրում, Տեր Աստված քո կամքը լինի, գա քո արքայությունը լինի քո կամքը, լսիր մեր աղոթքները, բայց թող լինի քո կամքը, լսիր իմ խնդրանքները, իմ կարիքները, գոհությունով մեկտեղ, բայց թող լինի քո կամքը։ Սա նոր մարդու վիճակ է։ Եթե նոր մարդ ենք, եկեք կանգնենք ոտքի եւ Աստծո շնորհակալություն ասենք ժողովուրդ ջան։ Շնորհակալ ենք Հայր Աստված։ Շնորհակալ ենք Տեր, որ դու մեզ ստեղծեցիր, Տեր, որ դու մեզ նորոգել ես, նորոգում ես ու պիտի նորոգես, որ դու մեզ նոր սիրտ ես տվել ու քո հոգին ես դրել մեր մեջ, Տեր։ Թող մենք կյանքում, Տեր, երկրավոր կյանքի մեր բոլոր օրերի մեջ, Տեր, նորոգված լինենք ցույց տանք քո պատկերը, Տեր։ Այն լույսը, Տեր, որ դու դրել ես մեր մեջ, Տեր, թող այնպես լուսավորի, Տեր, որ մարդիկ տեսնեն եւ փառքը քեզ տալ, Աստված մեր Տեր։ Թող մենք քեզ չխանգարենք քո գործերի մեջ, Տեր։ Այն որ մեր միջոցով ուզում ես անել, Տեր, թող մենք հնազանդ լինենք, Տեր, հնազանդ լինենք քո խոսքին, քո հոգու առաջնորդությանը, Տեր, հնազանդ լինենք, Տեր, քո բոլոր պատգամներին, Տեր, աղոթքի մեջ հավատարիմ լինենք, սիրելու մեջ հավատարիմ լինենք, խաղաղության մեջ հավատարիմ լինենք, ուրախության մեջ հավատարիմ լինենք, գործերի մեջ հավատարիմ լինենք, կյանքում հավատարիմ լինենք, ընտանիքում հավատարիմ լինենք, մեր քույրերի, եղբայրների հանդեպ հավատարիմ լինենք, մեր վարմունքով, մեր գործերով, մեր կեցվածքով, մեր ամեն բանով, Տեր, պարզապես լինենք քո նման, մեր Տեր Հիսուս Քրիստոս, դու ժամանակին ապրեցիր այն կյանքը, ինչ որ հոր սրտով էր, Տեր, այսօր ժամանակը մեր ձեռքում է, Տեր, դուր որ մենք ապրենք այն կյանքը, որ քեզ հաճելի է, Հայր Աստված, մեր գործերով ուրախացնենք քեզ, Տեր, որտեղ քո ուրախությունը մեր զորությունն է, Տեր, թող լինի ուրախություն, Տեր, երկնքում, թող լինի ուրախություն, զորություն երկրի վրա, եկեղեցում, քո զավակների մեջ Աստված մեր Տեր, եւ ամեն ինչում լինի փառքը, պատիվը, գոհությունը, օրհնությունը քեզ, մեր Տեր ու քո որդի Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։